Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեն շարունակում է հետևողական պայքարը ստվերային տնտեսության, հարկերից խուսափելու և մաքսային իրավախախտումների դեմ, կանխելով հարկային չարաշահումները։ Օրերս Իրանի Իսլամական Հանրապետությունից Ագարակ մաքսային անցման կետ ժամանած բեռնատարը ենթարկվել է մաքսային զննության։ Ռենտգեն զննող սարքավորման միջոցով ստացված պատկերների ուսումնասիրության արդյունքում մաքսային ծառայողների մոտ կասկած է առաջացել, որ բեռնատարում առկա է ծխախոտային արտադրանքի խոշոր խմբաքանակ։ Պետական սահմանի ցամաքային անցման կետերում մաքսային սպասարկման և հսկողության վարչության թիվ 14 բաժնի աշխատակիցները զննության ընթացքում տարբեր թաքստոցներից, վարորդի գլխավերևի դարակներից, բեռնատարի կցորդիչի պահեստամասերի համար նախատեսված աջ և ձախ պահոցներից, բեռնատարում առկա ներքնակից հայտնաբերել են չհայտարարագրված 18 520 տուփ տարբեր գրառումներով ծխախոտային արտադրանք։ Չհայտարարագրված ծխախոտի խոշոր խմբաքանակի ներմուծման փորձը կանխվել է, իսկ հայտնաբերված ծխախոտները առգրավվել։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի Է.Վ.-ի նկատմամբ մաքսային կարգավորման մասին օրենքի 316-րդ հոդվածի հատկանիշներով կազմվել է արձանագրություն։ Պետական եկամուտների կոմիտեն հորդորում է քաղաքացիներին զերծ մնալ նման անօրինական գործողություններից և խուսափել չհայտարարագրված ապրանքների տեղափոխումից, ապահովելով մաքսային կանոնները և օրենքով սահմանված պահանջները։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։